Բարև բարեկամներ, երկիր մեդիա եթերում ազգային օրակարգն է։ Լրագրողների հանդեպ կոպիտ վերաբերմունքն ու վիրավորանքը կարծես թե դարձել է սովորական երևույթ մեր երկրում։ Ճիշտ է, նախկինում էլ գրանցվել են միջադեպեր, դրանք արժանացել են սուր քննադատության, երբեմն նաև իրավական գնահատականի, սակայն այժմ իշխանության ղեկին մարդիկ են, ովքեր տարիներ շարունակ իրենց համարել են այդ պայքարի առաջամարտիկները։ Ավելին, գործող իշխանության մեջ շատ են լրագրողները, բայց վերջին շրջանում ակտիվացել է լրագրողների հանդեպ կոպիտ վերաբերմունքը, նույնիսկ բռնությունը, վիրավորանքը։ Հերթական միջադեպը գրանցվեց 3, երկու օր արդեն անընդհատ մարդիկ քննարկում են այս հարցը։ Բարձրագույն տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանը հարվածել էր բռունցքներով լրագրող Փայլակ Ֆարհադյանին։ Դեռ քրեական գործ հարուցված չէ, սակայն Ֆարհադյանը դիմել է արդեն իրավական պատասխանատվության ենթարկելու համար Արշակյանին։ Փորձագետները կարծում են, որ այնուամենայնիվ ոչ մի դեպքում նախարարը որպես պետական պաշտոնյա և հանրային գործիչ չպետք է թույլ տար նման արարք։ Իշխանություններ և ԶԼՄ-ներ փոխհարաբերությունները այսօրվա մեր քննարկման թեման է և ազգային օրակարգի տաղավարում են Զարա Հովանիսյանը, իրավապաշտպան, ողջույն տիկին Հովանիսյան, Կնյաս Սարոյանը, Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի հասարակայնության հետ կապերի վարչության նախկին պետ, ողջույն պարոն Սարոյան, և Աստղիկ Ավետիսյանը, Երևանի պետական համալսարանի ժորնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ, բանասիրական գիտությունների թեկնածու, ողջույն տիկին Ավետիսյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար, և այսպես տիկին Հովանիսյան, մինչ այս միջադեպին և վերջին շրջանում տեղի ունեցող երևույթներին անդրադառնալը, ես կուզեի հետադարձ հայաց գցենք անկախ Հայաստանի վերջին տարիների պատմությանը, լրագրողների հանդեպ, ԶԼՄ-ների հանդեպ առհասարակ իշխանությունների վերաբերմունքին, դրանք ոչ միշտ են միանշանակ եղել կամ դրական եղել, բայց համատության համար, եթե նշենք, ինչ աստիճանի, այսպես ասած, բաց թողումներ կա նախկինում, ներկայում համատության մեջ, եթե նայենք։ Իրականում, ինչպիսին են եղել այդ հարաբերությունը։ Իրականում լրագրողները դա այն համայնքն է, որը մշտապես տարբեր տիպի պաշտոնյաների, հանրային գործիչների անհարմարություն է պատճառել, որովհետև բարձրացրել է այն ցավոտ հարցերը, որոնք հուզում են հանրությանը։ Եվ այդ երկու խումբն են ամենախոցելիները, լրատվամիջոցները, լրագրողները և իրավապաշտպանները։ Երկուսն էլ բարձրացնում են մարդկանց նախուզող, երկրորդը իրավունքի հետ կապված հարցեր և հանրային այնպիսի քննարկումներ են առաջացնում, որոնք անհարմար են լինում հատկապես իշխանությունը կրող անձանց։ Եվ Հայոց պատմության տարբեր ժամանակահատվածներում, ես երրորդ հանրապետության մասին կարող եմ խոսել, մենք ունեցել ենք լրագրողների նկատմամբ տարբեր կարգի ճնշումներ։ Իհարկե, բռունցքներով պետական պաշտոնյայի լրագրողի վրա նետվելու փաստեր գրեթե ես չեմ հիշում, նաև լինելով 10 տարի շարունակ լրատվական դաշտում որպես լրագրող, ես չեմ հիշում, որ որևէ պաշտոնյա բռունցքներով հարձակվեր լրագրողի վրա։ Սակայն տարբեր տիպի վիրավորանքներ կամ պատվիրված ծեցկրտուկներ, ծեծեր կամ հաշվեհարդարներ եղել են իրականության մեջ, թե հետքի խմբի նկատմամբ, հետք լրատվական ցանցի հետաքնող լրագրողների, որոնք բացահայտում էին պետական պաշտոնյաների թաքնված միջոցները, որոնք նրանք նաև կուտակել էին չարաշահումների տարբեր տիպի այսպիսի կոռուպցիոն ռիսկերի միջոցով, եթե այնպիսի լրագրողների նկատմամբ, նաև Նիկոլ Փաշինյանի նկատմամբ, որ այժմ պետության ղեկին է կանգնած և կարծես թե մոռացել է, որ լրագրողները հենց այն խոցելի խումբն են, նաև ինքը ժամանակին, երբ իր հանդեպ տեղի են ունեցել տարբեր տիպի հարձակումներ և բռնություններ։ Նիկոլ Փաշինյանին հայտարարեց, որ իր լրագրողական գործունեությունն ըստեյության նույնպես եղել է քաղաքական գործունեություն։ Դա իրականում չի կարող այդպես լինել, որովհետև եթե նա քաղաքական գործունեություն է իրականացնում, ապա իրավունք չուներ կոչվել լրատվամիջոցի ղեկավար։ Այսինքն նա փաստաթիորեն, փաստորեն լրատվամիջոցի ղեկավար լինելով քողարկել է իր բուն նպատակները, ինչը եւս զբաղվել է քաղաքականությամբ եւ դա եղել է միջոց իր համար։ Դա ինչը լրատվական գործունեություն իրականացնելու հետ հակասում է, որտեղ լրագրողները պիտի լինեն անաչար, լինեն բազմակողմանի, գիտեք թափանցիկ, գործեն և հանրային շահ հետապնդեն, ոչ թե խմբային շահ, իսկ քաղաքական գործունեությունը մենք շատ լավ գիտենք, որ այնուամենայնիվ խմբային շահ է հետապնդում, որովհետև դա այս կամ այն կուսակցության գործիքն է հանդիսանում։ Հիմա պետք է նաև Նիկոլ Փաշինյանը բացահայտի, թե որ կուսակցության գործիքն է եղել ժամանակին և ինչ շահ է սպասարկել այն ժամանակ։
իրեն մի կողմ թողնենք, ուղակի մեջ բերեցի, որ նաև իր նկատմամբ, իր մեքենան այրելու, ծեծի հանգամանքներ են տեղի ունեցել, այն ժամանակ ես աշխատում էի Ար հեռուստաընկերությունում և ես շատ լավ հիշում եմ, թե ինչպես նույն Գագիկ Ծառուկյանի հերոսակախումբը ամբողջովին ավիրեց հայկական ժամանակ օրը թերթի գրասենյակը. Եվ մենք եւս շատ վրդովվեցինք, բարձրաձայնեցինք, բայց քրեական հետապնդման որևէ մեկը չի ենթարկվեց։ Դա էլ խնդիր է, որ լրագրողները եւս ես շատ ողջունում եմ, որ այսօր լրագրողները դիմում են իրավապահ կառույցների եւ հետապնդում են անմիջականորեն պատժելիության գործընթաց, որպեսզի այն անձը, ով գործել է բռնության տիրույթում, ունենա այդ քրեական հետապնդման հետևանքը եւ պատժելի լինի այդ արարքը, որովհետև եթե պետական պաշտոնյանները, հանրային գործիչները ցուցաբերում են նմանատիպ վարք, մենք ինչ կարող ենք պահանջել այն անձանցից, ովքեր ուղղակի հասարակ այսպիսի փողոցում քայլող քաղաքացիներ են եւ փողոցի բարքերն են նրանք բերում փաստորեն հասցնում մինչև վերին օղակներ։ Շնորհակալություն, պարոն Սարյան, գուցե այդ մարդիկ, հանրային գործիչները, պետական պաշտոնյաները չեն զգում իրենց պաշտոնի պատասխանատվությունը, իրենց պարտականությունները եւ դրանից է նաեւ բխում նման վերաբերմունքը, ինքնավստահությունը, վերանբարձությունը, վիրավորանքը լրագրողների հանդեպ վերջինիս։ Հա, տեսեք, ցանկացած մարդը, որ ստանձնում է պետական պաշտոն, ինքը ստեղծություն դառնում է հանրային ծառայող, այդ մարդու մոտ արդեն ի սկզբանե պետք է հարմատավորված լինի այն գիտակցումը, որ իր մոտ կա ի տարբերություն մյուս մարդկանց եւ ի տարբերություն քաղաքացիների չափազանց մեծ հանդուրժողականության պաշար պետք է ձևավորված լինի, ինչը դրսևորվելու է իր հանրային վարքի բոլոր ասպեկտներով, այդ թվում նաև լրագրողների հետ շփումներում։ Հիմա շատ ախոսում են մասին, որ լրագրողները տալիս են ոչ ցանկալի հարցեր, իսկ կներեք, լրագրողները պետք է տային ցանկալի հարցեր, այսինքն այդ դեպքում ստացվում է, որ ամեն մի պաշտոնյա ունի մամուլի գերատեսչություն այդ կոնկրետ տեղ, որտեղ ինքը աշխատում է, բնականաբար դա միակողմանի լուսաբանում անում եւ մյուս լրագրողների խնդիրն է տալ այլընտրանքային հարցեր, իր հասարակությանը հուզող հարցերի վերջերդ լրագրողները ինքնակամ չեն եւ որոշակի խնդիրներ են բարձրաձայնում կամ ինչ-որ խմբի շահեր են ներկայացնում հանրության շահերը։ Հետևաբար ցանկացած պետական պաշտոնյա կապ չունի ինքը падգամավորը ընտրված ժողովրդի կողմից նշանակված քաղաքական պաշտոնյայա եւ այլն, լրացուցիչ պատասխանատվության եւ ծանրաբեռնվածության բեր պետք է զգա իր վրա, իր ամբողջ գործունեության ընթացքում եւ մաքսիմալ հանդուրժող լինի այդ լրագրողների նկատմամբ։ Հիմա ինչ հատեղի ունենում վերջին շրջանում Հայաստանում, քանի որ մենք կարծում եմ կհամաձայնեն շատերը, վերջին շրջանում հիմնականում հաղորդակցության միջոցները, այս նոր 2018 թվականից հետո այդ տենդենսը ավելի շատ գնաց դեպի սոցիալական ցանցեր, ամենուրեք ընդեղ իր անձնական էջով ստեղծել են ինչ-որ կոմունիկացիայի ալիք եւ որոշել են, որ այդտեղով քարոզվում է բացարձակ միակ ճշմարտությունը, այսինքն միակողման ինքը ինչ ասում է, այդա եւ վերջ։ Համակրանքը լայֆի հանդեպ գայթակղությունը լայֆից օգտվելու նաեւ գալիս էր ըստեյության դրանից, որ չկա լրագրող, չկան հարցուղողներ, իր տեսակետը հնչեցնում է նույն վարչապետը, բազմապիսի, այսպես ասած, տհաճ հարցադրումներ չկան եւ ասվածը միանշանակ ընկալվում է հանրության կողմից որպես ճշմարտություն։ Սա էլ է խնդիրը, այո, միակողմանի սկսեց հաղորդակցությունը, այդ մարդիկ մեծամասնությունը իրենց արդեն սկսեցին դիստանցավորվել լրագրողներից, ու հիմա երբ որ արդեն այլ միջավայրում են հայտնվում, որտեղ լրագրողների հետ տետատետ արճակած շփվում են, արդեն մենք սկսեցինք աշճանաբար տեսնել, որ կամ գեղեցիկ առիթներ չկան, որ այդ մտքում կամ կազմակերպված տեսանք, որ արդեն ինքը իր համար կոմֆորտ ֆորմատից դուրս է եկել, պետք է արդեն որպես իրական պաշտոնյա այդ պատասխանատվության բերը զգալով ինքը շփվի լրագրողի հետ, որնի վերջը նաև հասարակության ներկայացուցիչ է, այստեղ մենք արդեն սկսեցինք տեսնել խնդիրներ այդ մարդկանց մոտ, կա անանդուրժողականություն, կա ահռելի խտրականություն լրագրողների նկատմամբ, բացասական վերաբերմունք, կամ ինչա նշանակում, ես ձեր լրատվամիջոցին շատ լավ գիտեմ, ձեր հարցերին չեմ պատասխանում, ու նմանատիպ իրավիճակներ, ու տևական ժամանակ այդ ամեն ինչի վրա աչք փակվեց, թե հասարակության կողմից, թե մնացած կողմից, հայտարարություններ արվում էր առանձին դատապարտում են եւ այլն, բայց այսօր արդեն մենք փաստացի տեսնում ենք, որ այդ վերաբերմունքը բյուրեղացվել է եւ արդեն դարձել է ֆիզիկական գործողություն, երբ որ նստած լրագրողին
հարցակվում է բռունցքներով, երբ որ դու խոսքով չես կարողանում քո հարցերը կարգավորել կամ հետաքրքիրը, օրինակ վերջի դեպքում, այդ ինչ մի սենսացիոն, չգիտեմ ինչ ճակատագրական բան է լրագրողը պատրաստվում հրապարակել, որ հանուն դրա կարելի էր ամբողջովին ստվերել քո նախարար լինելու հեղինակությունը, կասկածի տակ դնել ու գնալ բռունցքներով հարցը լուծել, այսինքն առնվազն այս մարդը կամ ծառայողան հանդուրժողը կամ ուղղակի այդ պրիմիտիվ գիտակցումը, որպես պետական պաշտոնյայի չկա իր մոտ։ Հակառակորդ Տիկին Ավետիսյան, ստեյության մարդիկ են նաև լրագրողների հանդեպ բիրտուշ կիրառում կամ քննադատում, անտեղի վիրավորանքներ հասնում, ովքեր նախկինում լրագրողներ էին։ Սա ինչպես հասկանանք։ Սա շատ հետաքրքիր երևույթ է, որովհետև եթե նախկին իշխանությունների ժամանակահատվածում գուցե եւ կարող էր նման դեպքեր այլ կերպ ընկալվել, իշխանապահության ժամանակահատվածում, քարոզարշավի ժամանակահատվածում, որը իրականացվեց, հիմնականում շատ գրագետ տեխնոլոգիաներ էին կիրառվում հասարակությանը տեղեկացնելու, հասարակությանը հաշվետվողականության ժանրում որոշակի տեղեկատվություն փոխանցելու տեսանկյունից, եւ դու մտածում ես, որ վաղը եթե այս մարդիկ հայտնվեն իշխանության, ամեն շատ լավ է լինելու, որովհետեւ տեխնոլոգիաները, որոնք կիրառվեցին, ըստ էության խոսում ենք ուղիղ եթերի մասին, ուղիղ եթերը ինչի համար արվեց, որովհետև նախկին իշխանությունների պարագայում, երբ որ դիտարկում ենք, տեսնում ենք, որ պաշտոնական հաղորդագրությունը, այսինքն այդ ինստիտուտը կայացած էր եւ տեղեկատվությունը փոխանցվում էր այնքան, ինչքան հնարավոր էր։ Այս դեպքում ընդդիմադիր լրատվամիջոցները ինչքանով կբացահայտեին, դա արդեն մնում էր լրատվական դաշտի խնդիրը։ Բայց այս պարագայում պաշտոնական հաղորդագրությունը ամբողջությամբ նորմալ է, լրատվական դաշտը պետք է իր պրոֆեսիոնալիզմը ցուցաբերեր եւ կարողանար հետաքննել, բացահայտել հարկերած դեպքում հարցապնդումներ անել, իսկ լայվում ով է քեզ հարց տալիս։ Իսկ երբ որ արդեն սկսվեց այն ժամանակահատվածում, երբ որ փոփոխություններն էին տեղի ունենում, դա անկալելի էր, բայց երբ որ արդեն մենք իշխանության ղեկին ենք եւ մենք ինքներս պետք է այդ տեղեկատվությամբ զբաղվենք, զավեշտալի իրավիճակ էր տեղի ունենում, նույնիսկ նախարարները, երբ որ մեկնում էին գործողումների եւ երբ որ հանրային կապերի պատասխանատուներին հարցնում էին նպատակը որն է, ինչու է մեկնել, ասում է քիչ հետո նախարարը կհրապարակի իր Facebook-յան էջում։ Սա ամենամեծ զավեշտալի խնդիրն էր, որ առաջացավ եւ դա բոլորի համար կարծես դաս դարձավ։ Եթե Նիկոլ Փաշինյանի պարագայում ինչ որ առումով ընկալելի էր, որտեղ նա քաղաքական process-ներով անցած էր, որոշակի վստահություն ուներ, բայց երբ որ անհայտ պաշտոնյաներն են փորձում ուղիղ եթեր մտնել եւ փորձել հասարակության ինչ որ բան փոխանցել, այստեղ էլի այդ նույն խնդիրը առաջացավ։ Նախկին եւ ներկա անկախությունից խոսեցինք, նախկինում լրատվամիջոցներն էին քիչ եւ հեշտեր իրենց հետ աշխատել։ Տեխնոլոգիական հնարավորությունները մեզ այսօր բազմապիսի հնարավորություններ են տվել, եւ թվային հաղորդակցությունը իր դերակատարությունը ունի եւ փոխել է իրավիճակը, բայց սա պետք է նպաստի ավելի հանրայնացնելու, ավելի թափանցիկ դարձնելու մեր աշխատանքը, եւ այսօր հստակ կարող ենք արձանագրել, որ իշխանությունը ուղղահայաց հաղորդակցություն է իրականացնում։ Իրականում, երբ որ մենք խոսում ենք հանրային կապերի մասին, հստակ պետք է արձանագրենք, որ դա հետադարձ կապ է ենթադրում։ Եվ ինչքան մենք ուղիղ ենք խոսում եւ տալիս ենք միայն այն ինֆորմացիան, որը իշխանության եւ քաղաքական ուժի մեծամասնություն կազմող քաղաքական ուժին է վերաբերում, այսքան մենք կորցնում ենք վստահությունը հասարակության կողմից։ Ուրեմն 3 տարի առաջ տեղի ունեցող process-ների այսօր լրիվ հակառակ պատկերն է, եւ ցավում եմ, որ վարչապետ Նիկոլ Փաշինյանը լրագրողից այն կողմ չգնաց, այսինքն մինչև այսօր էլ ինքը դեռ չի հակել վարչապետի այդ զգեստը, իրեն չի զգացել իր պաշտոնում, որովհետև գործողությունները, ռետորաբանությունը, հաղորդակցությունը ամբողջությամբ ընդդիմադիր քաղաքական գործչի եւ լրագրողի կերպարում է իրեն պահում, եւ հենց սրա համար ինքը չունեցավ հաջողություն։ Երբ որ մենք ասում ենք պետություն, ասում ենք պետական ինստիտուտներ, մենք համակարգ ենք հասկանում եւ ոչ թե անհատներ։ Եվ ցավոք սրտի այսօր պետք է արձանագրենք, որ ազգային ժողովում գտնվող ների մեծ մասը, գոնե ովքեր որ լրատվական դաշտում են աշխատել, այսօր աշխատում են լրատվության դեմ, եւ իրենք են օրենքներ բերում, իրենք են քննարկում են խնդիրները, որոնք կարող են սահմանափակել լրագրողների իրավունքները։ Տիկին Հովանեսյան, չեք կարծում, որ այդ ուղղահայաց վիճակը, որ ստեղծել են
լայֆերի սիստեմը, որը ստեղծվեց, մտածված էր, որովհետև հենց լրագրող իշխանավորները շատ լավ էին հասկանում 4-րդ իշխանության դերու նշանակությունը։ Այո, կիսում եմ ձեր կարծիքը, որովհետև շատ լավ իմանալով, թե լրատվամիջոցները ինչպիսի հզոր ուժ ունեն, ինչպես կարող են նույնիսկ քանդել այն հեղինակությունը, որը ստեղծվել է 2018 թվականին այդ հեղափոխության ժամանակահատվածում, և նույն Նիկոլ Փաշինյանի մտավախությունը այն էր, որ լրատվամիջոցները այնուամենայնիվ լինելու են այն հզոր ուժը, որը խարխլելու է իր տակ առաջացած այդ իշխանությունը։ Բայց այդ հանրույթը իրեն շատ լավ է ճանաչում։ Այդ հանրույթը շատ լավ գիտի նաև այդ թույլ կողմերը, թե ինչպիսի գործունեություն է իրականացրել նույն Փաշինյանը, կամ ինչպես է պայմանավորվածությունների մեջ մտել տարբեր խմբերի հետ։ Դա ևս բավական խոցելի է դարձնում իրեն, և հենց դա բերեց նրան, որ ինքը սկսեց խուսափել նաև այն շրջապատից, ում հետ որոշակի շփումներ է ունեցել, և դա հանգեցրեց այս իրավիճակին։ Բայց մեկ բան հստակ է, որ հաղորդակցությունը ստեյության ճիշտ չձևակերպվեց և ճիշտ չիրականացվեց, և մենք այսօր այդ խզումն ենք տեսնում, բոլոր տեղերում ճգնաժամային իրավիճակ է, և պատերազմն էլ այդ ճգնաժամերից մեկն էր, երբ որ մենք բանակցային պրոցեսը որոշ ժամանակ դադար ենք վերցնում և ընդհանրապես դրանով չենք զբաղվում, մենք հիմա դիտարկում ենք Նիկոլ Փաշինյանի ուղերձները, փորձում ենք դրանք վերլուծել մասնագիտական տեսանկյունից, շատ հետաքրքիր բանի ենք հանդիպում, երբ որ 2 տարի շարունակ նա ուզում էր դիրքավորել Թավշյա հեղափոխությունը։ Սա նշանակում է, որ դու այդ ժամանակահատվածում ընդհանրապես գործ չես անում, այլապես գործից պետք է խոսել և ոչ թե ասել, թե ինչ լավ բան մենք արեցինք։ Մարդիկ ակնկալիքները շատ մեծ էին, իրենք սպասում են, որ գալիս է մի ուժ, որը իրապես փոփոխություն է բերելու, բայց արդեն մի քանի ամիս հետո շատերը համոզվեցին, որ այս ռետորաբանությունը, այս հաղորդակցությունը տանելու է իրապես ճգնաժամի, և այդպես էլ մենք հիմա ունենք փաստորեն։ Եվ ըստ էության, իսկապես խոսքի ազատությունից շատ խոսացողներն այսօր խոսքի ազատության սահմանափակման են տանում։ Կա այդ խնդիրը Հայաստանում ռեալ, թե չկա։ Կա այդ խնդիրը, և մարդու իրավունքներից շատ խոսողներն են տանում մարդու իրավունքների ինստիտուտների սահմանափակման։ Մենք վերջերս տեսանք նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի հետ կապված նրա ֆինանսական անկախության, սահմանադրական երաշխիքների անկախության երաշխիքների սահմանափակման, որովհետև այդ ինստիտուտները անկախ ինստիտուտներն և դուր չեն գալիս, և վերահսկում են, անմիջականորեն վերահսկում են իշխանության գործելաոճը, աշխատանքը, նրանց չարաշահումները, նրանց սողանցքները, և դա նրանց համար ուղղակի անհարմարավետ է, իսկ հարմարավետ կառավարման համակարգ ստեղծելու համար նրանք ուղղակի պիտի ճնշեն այդ ինստիտուտները կամ փորձեն ենթարկեցնել այդ ինստիտուտները։ Այս դեպքում իսկապես դրանք իրավապաշտպաններն են և լրագրողները։ Շնորհակալություն, պարոն Սարյան, խնդրեմ։ Ես մի բան ավելացնեմ, որ դուք սկզբում ասացիք, որ արդյոք սա մտածված չէր և տեխնոլոգիա չէր որպես կիրառված, ես 2 ակնհայտ օրինակ հիշեցնեմ։ Վարչապետի պաշտոնում Նիկոլ Փաշինյանի տևական ժամանակ առաջ արված հեռուստաընկերություններին ուղված շատ ագրեսիվ գրառումը, որ մեղադրեց հեռուստաընկերություններին հակապետական գործունեություն անելու համար, և դրանից հետո նաև ասուլիսներից մեկի ժամանակ կարծեմ հնչեցրեց հետևյալ միտքը, որ հայաստանյան լրատվամիջոցների 90%-ը պատկանում են ընդդիմադիրներին, իսկ ընդդիմադիրներն էլ դրանք ժողովրդի թշնամիներն են, այսինքն վարչապետի պաշտոնում 2 ծայրեղ վտանգավոր հայտարարություն, որից հետո արդեն թիմով միանում են, տարածում են ու ամբողջ հասարակության մեջ արդեն աստիճանաբար իրենց գիծը առաջ չտանող բոլոր լրատվամիջոցներն ու լրագրողները արդեն այդ սևի ու սպիտակի արատավոր դիխոտոմիայի կոնտեքստում սկսում են տեղավորվել դրա մեջ, ու այդպես ինքը ճյուղավորվելով եկավ ամբողջ լրատվամիջոցի վրա խտրականությունով և այլն։ Ավելին, դուք ասեցիք, որ կա միտում, որ տանումա դեպի խոսքի սահմանափակման, խոսքի ազատության, և Տիկին Հովհաննիսյանն էլ ասեց մարդու իրավունքների։ Իրականում այսօր Հայաստանում տեղի են ունենում շատ արատավոր պրոցեսներ, որոնք, եթե դա շարունակվի և որևէ կերպ չդադարի, ես կան ակնհայտ գործոններ, որոնց համադրությամբ կարելի է պնդել, որ Հայաստանը կայուն քայլերով շարժվում է դեպի լավ բյուրեղացված ավտորիտար կառավարման ձև, և այդ ժողովրդավարության թեզը, որ անընդհատ պտտվում էր, անգամ ժողովրդավարական բաստիոն էր հրճակվել Հայաստանը, իհարկե չգիտեմ ինչից կոնկրետ ելնելով, բայց
հրամցվում էր թեզը, այսօր ցավոք սրտի մեր մոտ քաղաքական, իրավական եւ հանրային մակարդակում տեղի ունենում ակնհայտ ոչ ժողովրդավարական պրոցեսներ, այդ պրոցեսների նկատմամբ այն մարդիկ եւ այն խմբերը, ովքեր որ պետքա ձայն բարձրացնեին, այսօր իշխանության կոնֆիգուրացիայի արդյունքում հայտնվել են մեկ այլ տեղում, այդ քաղաքացիական հասարակությունը, իրավապաշտպան համայնքն, նաեւ որոշակի ԶԼՄ-ներ, որոնք պահի թելադրանքով պայմանավորված լռություն են պահպանում, բայց արդյունքում մենք գործ ունենք գլոբալ պրոցեսի հետ, որը Հայաստանը մղում է դեպի ավտորիտար կառավարում, վառ արտահայտված գծերով, դրանից հետո տուժելու ենք բոլորս, այդվում նաև են մարդիկ, ովքեր հիմա կրավորական դիրքորոշում են որդեգրելու, մի շարք հարցերի վերաբերյալ, փորձում են ոչինչ չնայել։ Այս ամենը միշտ կծառայի իրենց շահերին, այս օրենքները, որ բերում են, պիտի ծառայի իրենց շահերին։ Չէ, մեր հասարակ են բոլոր իշխանությունները։ Մի շատ կարևոր բան եմ ասեմ, որ մեր հասարակության համար էլ դա պետք է ակնհայտ լինի, ցանկացած մարդը, որ քաղաքագիտության կամ գոնե քաղաքականության կանոններին մի քիչ պատմություն գիտի հետևել, հա, բոլոր այն իշխանությունները, ովքեր ավտորիտարիզմի կառուցման ճանապարհը սկսում են առաջին հերթին իրենց համար խոցելի թիրախները վերացնելուց հետո, բոլորի հարցերը լուծելուց հետո, չակերտավոր հարցերը լուծելուց հետո, անպայման հասնելու են հասարակության բերանը փակելու, հասարակությանը որոշակի կաղապարների մեջ դնելու եւ այդ հասարակության իր իրական տեղը ցույց տալու։ Հիմա մեր հասարակությունը արդեն կաղապարներ ստեղծված կան սահմանագծինա, այո, այն թեզերը մարդիկ կարծես թե շատերը ընկալել են, սարքել են ապրելու մտածողություն, բանաձև, ինչը տրամաբանությունից հաճախ դուրս է։ Շատ ներողություն, երբ որ ասում են, որ Հայաստանը երբևէ այսքան թափանցիկ եւ իշխանություն այսքան հաշվետվողական չի եղել, ես դրանում լուրջ խնդրեմ եմ տեսնում, բացատրեմ ինչի, որովհետեւ հանրային քաղաքականությունը դա ենթադրում է ակնհայտ մի բան, որ քաղաքական որոշումների ընդունման գործընթացում ոչ միայն սկզբից քաղաքացիները մասնակցություն պետք է ունենան, այլ նաև ամբողջ պրոցեսի ընթացքում լինի վերահսկողություն եւ վերջում պատասխանատվության գործիք։ Բայց ի՞նչ մեխանիզմ է կիրառվում Հայաստանում։ Մարդկանց հավաքում են հրապարակում, բեմից հնչեցնում են արդեն իսկ նախընտրելի ձևակերպված քաղաքական կուրսի մասին, այնտեղ կանգնած մարդիկ չհասկանալով ինչի մասին է խոսքը, բայց ֆորմատն է ենթադրում, ծապ տալով ասում են, այո, մենք համաձայն ենք ու վերջ, հենց ասեց համաձայնը, ինքը արդեն պրոցեսից դուրս է մնում, այլևս այդ պրոցեսի վերահսկողը չի, արդեն արվում է այն, ինչ որ պետք է արվեր։ Դրա 1 տարի առաջ դրա օրինակ եղավ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամը, այդ ենթադրյալ հանրակվեն, որ մարդիկ ոգևորված են, բայց ենթադրյալ ժողովրդի պատճառով բոլորին ես շատ լավ հիշում եմ, որ կային հրապարակումներ մամուլում, մարդկանց հարցնում են, ասում են սահմանադրական դատարանը ինչ է, տարական պրիմիտիվ պատկերացում մարդը չունի, թե սահմանադրական դատարանը ֆունկցիոնալ առումով ինչ է զբաղվում, բայց իր մոտ ինչ որ մի հատ դաչի կա միացել, իրան հուշում է, որ այդ սահմանադրական դատարանը քեզ խոչընդոտում է, բայց ինքը չի հասկանում ինչի մասին է խոսում, հետեւաբար իր պահանջը ձևակերպված չի կարող լինել։ Դրա համար, երբ որ ասում են թափանցիկ հաշվետվողականություն եւ այլն, դրանք օթի մեջ բռնած բառեր չեն։ Փառք Աստծո, կա ինչ որ մասա, ով որ մասնագիտական կոմպետենցիաներ ունի եւ կան չափանիշներ, որոնցով դա գնահատում ես, ուզ դրա նաև վերջնական գնահատական ես տալիս։ Հակառակը Տիկին Հովանեսյան, ճիշտ ասած, ես ուզում եմ շարունակել, քաղաքացիական հասարակությունը հիմնականում բոլոր նմանատիպ վճռական պահերին արձագանքել է եւ ցույց է տվել այն խնդիրները, որոնք կարող են առաջացնել։ Այդ քաղաքացիական հասարակություն, հասարակության անդամների շատերը, շատ կազմակերպությունների նախագաներ, ակտիվ իրավապաշտպաններ այսօր քաղաքականության մեջ են, իշխանության մեջ են, ազգային ժողովի падգամավորներ են, իրենք ձայն չեն անում տևական շրջան։ Ինչի մասն է սա խոսքը։ Կուսակցությունների ներսում գտնվողներին չեմ ասում, նրանց, ովքեր հիմա շարունակում են իրենց դիրքավորել որպես քաղ հասարակության անդամ։ Իրենք շատ քիչ են եւ շատ ավելի քիչ են արձագանքում եւ առաջ նման միջադեպ։ Ես կարող եմ որոշել։ Մի քանի տարի առաջ նման միջադեպ տեղի ունենար, վստահաբար այսօր գուցե այս ամենը կվերածվեր միտինգի, ցույցի, մեծ քննարկումների, այսպես ասած, դատապարտող արարքների, կդիմեին եվրոպական դատարան, չգիտեմ ինչ կանային, ինչ կանային։ Գիտեք, դա գալիս է նրանից, որ վստահաբար օգտագործեին առիթ։ Արժեքային համակարգն է շատ խաթարվել հիմա, մարդկանց մոտ վստահությունն է կորել, անտարբերությունն է, հնդրեմ, այս հասարակության մեջ շատ լուրջ են պիտակավորել, որպես արտասահմանյան դրամաշնորներ ստացող, ազգային շահ չսպասարկող եւ տարբեր նմանատիպ պիտակներ են կպցրել իրավապաշտպաններին, որոնք ըստ էության նրանց,
ովքեր լրացին, լռում են հիմա։ Չեն լռում։ Օրինակ իրավապաշտպաններ կան, բոլորը ինչ վերաբերում, բայց ինչ ասենք այն իրավապաշտպաններին, ովքեր տարիներ շարունակ հայտնի էին որպես իրավապաշտպաններ, ունեին կազմակերպություններ նմանատիպ և աղմուկ էին բարձրացնում հուշարձանների քանդելու հետ կապված, բնապահպանական խնդիրների հետ կապված, տարբեր սոցիալ-տնտեսական հարցերի և բանը, իհարկե մարդու իրավունքների, լրագրողների շահերի, բայց այսօր այդ մարդիկ ձայն չեն հանում։ Ես կարող եմ մտածել, որ իրենք ժամանակին մտածված էին ձայն հանում և քաղաքական կարիերա կենսագրություն էին ստեղծում։ Եթե նրանք այժմ իշխանության շրջանակներում են, կարող եք ենթադրել։ Այո, նրանք, բայց եթե նրանք շարունակում են քաղաքացիական հասարակության մաս կազմել և շարունակում են իրենց գործունեությունը որպես իրավապաշտպաններ, չեք կարող ասել։ Այսօր շատ քիչ իրավապաշտպաններ ենք մենք տեսնում, որ իսկապես ձայն են բարձրացնում։ Դրանցից մեկը դուք եք, որ երեք միջադեպը տեղ ունեցավ, դուք արդեն դատապարտել եք ձեր Facebook-յան էջում տեսանք, բայց ձեր նման շատերին ես չեմ տեսնում։ Իհարկե կան էլի մարդիկ, բայց համատության մեջ։ Դե հիմա դա էլ թեստ է որոշակի, բոլոր մասնագիտական խմբերում ցնցումները առաջացնում են թեստեր։ Եվ ամեն մեկը այդ ցնցումների ժամանակ դիրքավորվում է ըստ իր գաղափարների, արժեքների, և այդ արժեքներն էլ են փորձության ենթարկվում որպես այդպիսին։ Այսօր մենք կարող ենք դիտարկել, որ Հայաստանում այնպիսի ֆորս մաժորային իրավիճակ է, որ ցանկացած համայնք, հանրույթ և անձ, կարծես այսպիսի մի մաղով է անցնում, արդյոք ինքը իր արժեքներին, իր դավանած արժեքներին և գործունեությանը հավատարիմ է, թե ոչ։ Հիմա մենք այդ ժամանակահատվածով ենք անցնում և քաղաքական կուսակցությունները ևս անցնում են այդ արժեքների մաղով։ Արդյոք նրանք հավատարիմ են իրենց արժեքներին, նրանք հավատարիմ են իրենց դարեր շարունակ հետապնդած գաղափարներին կամ փոքրաթիվ կուսակցությունները, փոքրիկ խմբերը, որոնք կազմում են։ Հիմա դուք օրինակներ եք բերում տարբեր քաղաքացիական շարժումների և տարբեր քաղաքացիական այսպիսի խմբերից, որոնք բարձրաձայնել են տարբեր խնդիրների վերաբերյալ։ Այսօր այդ խմբերը ևս շարունակում են բարձրաձայնել, բայց համատարած այս աղմուկի տիրույթում, որը Facebook-ում է առաջացել առաջին հերթին, հետո փողոցներում է առաջացել երկրորդ հերթին, որտեղ մենք չենք կարողանում տարանջատել, որտեղ են այն խնդիրները, որոնց մասին պետք է դիրքավորվել և խմբավորվել, և որտեղ են քաղաքական շահերն ու նպատակները, որոնք կուսակցություններին և խմբավորումներին։ Դե հիմա այս հարցում քաղաքական ու կուսակցական շահ չկա, բռնություն է, կամ մեկ այլ դեպքում լրագրողին քաշքշելը։ Միայն սա չէ, բազմաթիվ նման օրինակներ կան, որ վերջին տարիներում ենք տեսել։ Միանշանակ որևէ արդարացում այստեղ գտնել ընդհանրապես հնարավոր չէ, անկախ նրանից, թե խոսքային մակարդակում ինչպիսի խոսակցություն է տեղի ունեցել լրագրողի և այդ պաշտոնյայի միջև։ Ավելին, պաշտոնյաներ կամ բարձր պաշտոն զբաղեցնող մարդիկ կամ ազգային ժողովի պատգամավորներ, հատկապես Անդրանիկ Քոչյանը, որ վերջերս անընդհատ աչքի ընկնում, նման սպառողական ուրեմն սպառնալիքներ է հնչեցնում, անընդհատ ԱԱՀ-ին ուղարտում լրատվական միջոցների դեմ, խտրական և վիրավորական արտահայտություններ է տեղում, անընդհատ, ընդգծված, և դա սեքսիզմի հստակ դրսևորումն է, չգիտեմ ինչ խնդիր ունի, բայց ես բազմիցս դրա վերաբերյալ արտահայտվել եմ և կոնկրետ նշել եմ, որ պետական պաշտոնյաներին, հատկապես ազգային ժողովը ունի իր կանոնակարգ օրենքով հնարավորություն նմանատիպ դրսևորումները կանխելու, դա էթիկայի հանձնաժողովի ձևավորումն է։ 7-րդ գումարման ազգային ժողովը, ինչքան էլ որ դուք ասեք, որ իրավապաշտպան հանրույթը չի բարձրացել, բազմիցս քաղաքացիական հասարակությունը մատնանշելով կոնկրետ դեպքեր, այդ թվում նաև Անդրանիկ Քոչարյանի ոչ իրավաչափ և իրեն ոչ վայել իր պատգամավորական մանդատին ոչ վայել արտահայտությունները, կոչ է արել, գումարել ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով ձևավորել։ 7-րդ գումարման ազգային ժողովը իսպառ մի կողմ է դրել այդ հնարավորությունը, ցանկացած տիպի օրենք կընդունի, օրենսդրական նախաձեռնություն կձևավորի, կընդունի, կքվյարկի, բայց էթիկայի հանձնաժողով որևէ կերպ չի ձևավորի։ Հիմա Անի Գևորգյանը Արմյուզ լրատվականի դիմել է Կրկին Արադ Միրզոյանին, Անդանի Քորչայրյանի էթիկան, այսպես ասած, սպառվածքը քննելու համար։ Տեսնենք, սպասենք, չնայած որ կարծես թե լուրջ հույսեր չկան, դուք ունեք։
Ես հույս ունեմ, բայց պետք է արձանագրենք, որ յուրաքանչյուր իրավիճակ երկու տեսանկյունից ենք դիտարկում. Մի կողմից հանրային կերպարի ոչ վայել պահվածքը և այս դեպքում նախարարի ոչ կորեկտ պահվածքը, որովհետև ըստ էության, երբ որ դու ստանձնում ես պաշտոնը, բնականաբար պետք է հետևես որոշակի բաների, որոնք չեն բերի հասարակության հետ բախումների, ուղիղ գլոբալ առումով, եթե ասեմ, այս դեպքում կերպարը, երբ որ ստանձնում է պաշտոնը, նաև իր վրա է վերցնում ծանրաբեռնվածության որոշակի ծավալ, և այդ ծավալին պետք է դիմանա, անկախ նրանից ինչ իրավիճակի առաջացել, ինքը պետք է իրեն պահեր այնպես, ինչպես վայել է պաշտոնյային։ Մյուս կողմից լրագրողական էթիկայի հետ գործ ունենք, որտեղ է սկսվում այդ էթիկան և որտեղ է ավարտվում։ Մենք ինքներս չգիտենք այս պահին ինչ է տեղի ունեցել։ Անկախ նրանից մենք պաշտոնյային էլ կարող ենք դիտարկել, բայց պետք է նաև լրագրողական էթիկան էլ չանտեսենք, և հաճախ մենք տեսնում ենք լրագրողների կողմից ոչ կորեկտ վերաբերմունք այն մարդու նկատմամբ, ումից վերցնում են հարցազրույց, բայց նույնիսկ այս դեպքում էլի հավասարակշռող կերպարը պետք է լինի այն մարդը, ով որ հանրային կերպարը և իրեն հետևում են շատերը։ Ես ձեզ հետ համաձայն եմ, բայց սովորաբար այսպես ասած առաջին քարն հետողը գոնե վերջին շրջանում դարձել են իշխանության ներկայացուցիչները, և գիտեք ինչ, նաև այստեղ չանտեսենք այն, որ տևական ժամանակ այսպես ասած ատելության մթնոլորտ է ստեղծվում, վատ բառապաշար, վատ խոսքեր են շպրտվում, եթե դատավորին դատական համակարգը անվանում ես վնգստացողներ կամ տարբեր տիպի վատ բառեր ես օգտագործում, այդ նույն հաջողությամբ դու կարող ես լրագրողներին էլ վիրավորական բառեր ասել։ Ես չեմ կարծում, թե որևէ պատգամավորի հարց ուղող լրագրողը վատ բառով կդիմի այդ պատգամավորին։ Կարող է հարցապնդումը երկար շարունակել, կարող է ստիպել պահել, մինչև հարցը կորզի, բայց սա էթիկայի հետ առնչվող է։ Նայեք, հասարակության որոշակի հատված, քանի որ մենք այսօր արդեն դրա քննարկում ունեցել ենք որոշակի շրջանակում, հասարակության որոշակի հատված պնդում է, որ կնոջ հետ նստած է, ինչի է մոտենում, դա իր անձնական տիրույթն է, իրավունք չունի, բայց մյուս կողմից էլ, եթե մենք դիտարկում ենք լրագրողի տեսանկյունից, այո, աշխատանքային ժամին նա կարող է մոտենալ և հարցադրում անել, այս հարցադրմանը պետք է ուղղակի հստակ պատասխան հնչի և դրանց ավել էլ ոչինչ։ Բայց երբ որ լրագրողը որոշակի պատասխան ստանում է և գուցե և պնդում է, խանգարում է այդ աշխատանքը, այդ ժամանակ գուցե ինչ-որ բան առաջանա, բայց էլի չի հասնի բռնության, այսինքն դա կլինի ոչ գրագետ հաղորդակցություն այս դեպքում, բայց ոչ բռնություն։ Բայց մենք տեսնենք, որ մարդը իր տեղից, բայց պետական պաշտոնյան աշխատանքի ժամին մեր կողմից վճարվում է և լրագրողն իրավունքն ունի իմանալ, թե ինչու է նա համաձայն է, դրա համար եմ ասում, որ ինքը պետք է ուղղակի հստակ պատասխան տար և անցներ առաջ, այսինքն դրա մեջ որևէ վատ բան չկա, և չգիտես ինչու այսօրվա իշխանության ներկայացուցիչները հատկապես վիրավորվում են լրագրողների հարցադրումներից, որովհետև իրենք կարող են նեղը գցել պաշտոնյային որոշակի հարցադրմամբ, բայց դա լրագրողի գործն է, էլ ինչպես կարող ես տեղեկատվություն ստանալ, եթե չտաս հարցեր։ Պարոն Սարոյան, տեսեք, մենք խոսում ենք լրագրողների էթիկայից, անշուշտ դա հարկավոր է, առհասարակ չառանձնացնենք միայն լրագրողներին, բոլորը պիտի ունենան էթիկա, քաղաքավարության կանոնները պահեն, բայց վերջերս, երբ որ խոսում ենք հանդուրժողականությունից, զսպվածությունից, պետական պաշտոնյայի, նույն իշխանություններին և պատգամավորներին լավագույն դասը տվեց Ռուբեն Վարդազարյանը, վարձակույն դատական խորհրդի նախագահ։ Ինչ ասես, կարծես թե ասեցին այս մարդուն, անձնական վիրավորանքներ անգամ հնչեցրեցին, բայց նա համբերատար դրսևորեց իրեն բարձր մակարդակի պրոֆեսիոնալ մարդու նման և որևէ վիրավորական արտահայտություն չարեց, ասելով, որ պատասխան կտակ իրավական հարթության մեջ վիրավորանքների համար։ Արդյոք, եթե անգամ այս դեպքում Փայլակ Փարադյանը վիրավորական արտահայտություն է արել, եթե անգամ արել է, արդյոք Արշակյանը չէր կարող նույն զսպվածությունը ցուցաբերել և ժպիտով ճանապարհ երիտասարդին դատարանում հանդիպելու ակնկալիքով։ Քանի որ չգիտենք կոնկրետ այդ պայն խոսակցության բովանդակությունը ինչպես է եղել, ես միանշանակ համաձայն եմ, որ անգամ եթե լրագրողի կողմից ոչ կորեկտ կամ որոշակի առումով վիրավորական որևէ արտահայտություն հնչել, այս դեպքում Հակոբ Արշակյանը
naik mer petakan aparatin naik, asink sovorakan vichin oghaki pashtonyachi marte bartsragun khakakan pashtoni kroga, yev ir hamar et pashtoni herinakutyun aynkan bartser petka liner, vor ankakh neranits vor chugitem inchor avandakan ընկալումներ կան եւ այլն, որ տղամարդը պետք է պատասխանի եւ այլն, բայց մենք 21-րդ դարում ենք ապրում եւ կա կոռեկտության որոշակի սահմաններ։ Ցանկացած պարագայում ես ճիշտ ասած հակված չեմ ենթադրել, որ լրագրողը այնպիսի վիրավորական արտահայտություն արել, որը Հակոբ Արշակյանը չէր կարող։ Ուղղակի այդ պահին մի փոքր սառնասրտություն դրսևորել իրեն, մնալ նախարարի պաշտոնում եւ զրույցը միգուցե եւ զրույց շարունակվեր մեկ այլ տարբերակով կամ հրավիրել լրագրողին պարզաբանեն եւ այլն, այսինքն բանը չհասնել բռունցքների։ Ամեն դեպքում խնդիրը Հակոբ Արշակյանի հանրային պահվածքի մեջ, այդ մարդը այդ պահին չգիտեմ ինչից ելնելով, բայց չի գիտակցել իր պաշտոնի լրջությունը եւ դա ուղակի կամ չգիտակցելով կամ վստահ լինելով, որ ինքը արտոնյալ է եւ անպատիժը մնալու, գնացել եւ արել է այդ քայլը։ Իսկ ինչ վերաբերում է Վարդազարյանի մասին շեշտեցիք, դա էլ շղթայի շարունակություն էր, հիշենք, որ դրանից առաջ էլ ամենավերջի ձևով ազգային ժողովում, երբ որ մարդու իրավունքների պաշտպանն էր հանդես գալիս, էլի բացառիկ ակնհայտորեն չհիմնավորված վերբալ բռնություն, վիրավորական տոնայնությամբ ելույթներ, մատ թափտալու տոնով խոսակցություն մարդու իրավունքների պաշտպանի հետ, կամ չգիտեմ, նույն պատերազմի ժամանակ պատգամավորներից մեկը կար, ով ազգային ժողովում հարցեր էին տալիս, ասում էր ֆազերը սկսել է դու մատեր թափտալիս լրագրողների վրա, որ պատերազմը վերջանա, դուք ձեր հալը կտեսնեք, այսինքն այս մի հոգի չի, որ ասենք աչք փակենք, ասենք լավ, միգուցե ժողովի պատգամավորների հատուկ դաս պետք է եւ այլն եւ այլն, բայց սա ցավոք սրտի բոլոր օղակներում մենք անընդհատ բոլոր օղակներում այդպիսի ագրեսիվ պահված, այդպիսի դրսևորումներ տեսնում ենք։ Ագրեսիվությունը իսկապես գալիս է իրենցից եւ մենք օրինակ բազմաթիվ հաղորդումներ ենք արել հորդորելով այս ատելություն, այս ագրեսիվ խոսքը, որ գալիս է իշխանությունների կողմից եւ ուղղորդում է նաեւ իրենց բազմաթիվ համակիրների, չէ՞, վերջնաշով Facebook-ում ավելացել է հայոյանքը ատելության խոսքը եւ սա վերլուծությունը, պարզ վերլուծությունն անգամ ցույց է տալիս, երբ որ իշխանությունները կիրառում են նման լեքսիկոն, անպայման ներքևից սկսում է այդ ալիքը, այսպես ասած, թափ հավաքել։ Ցավոք սրտի նաև իշխանությունը բերեց նրան, որ հասարակության որոշակի հատվածի, ովքեր կիրթ չեն, ովքեր մեդիագրագետ չեն, ովքեր տեղեկատվությունը ստանալու մեդիա սպառողի կարգավիճակը չունեն, չգիտեմ որտեղից ստանալ գրագետ ինֆորմացիա, իրենք հաճախ այս թնջուկի մեջ են հայտնվում եւ չգիտեն ինչին ինչպես վերաբերվեն։ Բայց մեկ բան հստակ է, որ հասարակության որոշակի շերտ կա, որը մի տողանի ինֆորմացիայի կարդացող է, այսինքն ինքը բովանդակության մեջ չի մտնում եւ միայն վերնագրով կարող է դատել կամ քննադատել կամ հայոյել, ինչը բազմիցս մենք բոլորս ունենում ենք, հարցազրույց ենք տալիս եւ հարյուրավոր հայոյանքներ ստանում ենք մեկնաբանություններում։ Բայց իշխանությունը նաև իր ռետորաբանությամբ, այո, ճիշտ եք ասում, ուղերձներով բերեց դրան եւ հասարակության աղճատվածությունը, նույնիսկ այսօր ժողովուրդ բառը, երբ որ օգտագործում են վարչապետը, ով է ժողովուրդը, դրա հստակ պատասխանել չի տվել։ Այն մարդիկ, ովքեր իր կողքն են կանգնած, վարչապետը ամբողջ հանրապետության, պետության վարչապետն է եւ այս դիտանկյունից պետք է նայել։ Նախկիններ, ներկաներ, սևեր, սպիտակներ, այս տեխնոլոգիաների կիրառումը պարզապես բերեց նրան, որ հասարակությունը նաև բևեռացված ատելության որոշակի չափաբաժին ընդունեց եւ մենք այսօր չենք կարողանում ձերբազատվել նաև այս խնդրից։ Եվ ակնհայտ է, որ Տիկին Հովանեսյան, լրատվամիջոցների հանդեպ անընդհատ անվստահություն է ներշնչվում իշխանությունների կողմից, ուղերձներ են հղվում հասարակությանը, որ մի վստահեք լրատվամիջոցներին։ Եվ պատահական չի ստեյության, երբ որ Փաշինյանի որոշ հանդիպումների ժամանակ մարդիկ ասում էին՝ «Պարոն Փաշինյան, փակեք Արմնյուզը»։ Ստեյության իշխանության կարծես թե ցանկություն է կամ այսինչ լրատվամիջոցը։ Եվ Զավեշտը հաշվում էր նրան, որ պահանջում էին մարդիկ, օրինակ Մաստարակ գյուղում ես հիշում եմ, որտեղ Արմնյուզ չեն էլ կարող դիտել, որովհետև միայն Երևանյան հեռարձակում ունի այդ հեռուստաընկերությունը։ Բայց հասկանալի է, չէ՞, մասնագիտական շրջանակների վառողջ դատող մարդկանց մոտ, որ սա իշխանությունների, այսպես ասած, վերաբերմունքն է լրատվամիջոցների հանդեպ, եւ մեկ անգամ չէ, որ իշխանություններն այս մասին բարձրաձայնել են տարբեր գործիչներ։
Դուք նկատել եք այդ։ Ընդհանրապես ցավոք սրտի այս իշխանության մեջ դիտարկվում է մի միտում, որտեղ մենք չկանք, այնտեղ օտարներն են եւ թշնամիները։ Դա թե դատական համակարգն է, փաստորեն գործադիրը եւ օրենսդիրը կարողացան ինչ որ կերպ ձևավորել յուրայիններով, իսկ օրինակ դատական համակարգը եւ չորրորդ իշխանությունը այս դեպքում լրագրողներն են, լրատվամիջոցներն են, իրենք չկարողացան որևէ կերպ իրենցով անել կամ իրենց ազդեցության գոտում պահել եւ այդ պատճառով էլ հենց դատական համակարգը թիրախավորվեց առաջին հերթին, մենք ի սկզբանե պետք է հիշենք, որ դատարանները շրջափակվեցին, դատարանները համարվեցին կարծես թե ժողովրդի թշնամիները, դատարանների հանդեպ եղան որոշակի սադրանքներ, եւ դա ամենավատ ճանապարհն է, որովհետեւ ցանկացած վեճ, ցանկացած տիպի թնջուկ, որը առկա է թե մարդ-մարդ, թե մարդ-պետություն հարաբերություններում, դրանք ի վերջո լուծվում են դատարաններում։ Եթե դու դատարանները վարկաբեկում ես, ապա ինչպես պետք է լուծվեն, բռունցքներով պիտի լուծվեն։ Այսօր մենք տեսնում ենք, որ նույն պետական պաշտոնյան չի դիտարկում, որ եթե իրեն վիրավորել են կամ իրեն նվաստացրել են, ինքը կարող է դիմել դատարան եւ ոչ թե ինքը բռունցքներով հարձակվել։ Եւ դա այսպես տարածվում է հասարակության տարբեր խմբերի մեջ, որ նրանք ոչ թե պիտի իրենց վեճերը, իրենց խնդիրները լուծեն դատական համակարգում, այլ պետք է անմիջականորեն հաշվի հարդար տեսնեն այն անձի նկատմամբ, այն լրատվամիջոցի նկատմամբ, որը իրենց անհարմարությունը կամ այո, սա կարող է շատ վատ նախադեպ հանդիսանալ եւ վատ օրինակ են ծառայում փաստորեն։ Հենց այդ վատ խոսքը, որ հնչում է իրենց շուրտերից վիրավորական, սա էլ է ըստեյության վատ ուղի։ Այսինքն ավելի զավեշտալի բանի ենք հանդիպել, չգիտեմ նկատել եք արդեն թե ոչ, մարդու իրավունքների պաշտպանին հայոյում է հրապարակային ԿՊ-ի ներկայացիչը, Բարշագույն մարմնում գտնվող ներկայացիչը, եւ դրան հավանում է Արմունով մեկը, այո, եւ հավանում է ազգային ժողովի падգամավորը, այսինքն սրանով մենք նախ դաստիրակության մասին ենք խոսում, ցինիզմի մասին ենք խոսում, եւ եթե այս երկրում, այո, կարող ենք որևէ մեկին մատնացույց անել որպես լավագույն կառույց, որ աշխատանք է իրականացրել այս 3 տարիների ընթացքում, դա մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակն է եւ գրագետ աշխատանքի հետևողական աշխատանքի շնորհիվ իրենք շատ կարևոր բաներ են ասել, բոլոր այն մարմիններն ովքեր անկախ են, այն է պատճառում, իրենք չեն սիրում։ Այո, եւ պետք է հիշեցնեմ, որ նույն մարդու իրավունքների պաշտպանը անձեռնմխելի է եւ այն անփոխարինելի անձն է, որը մարդու իրավունքների պաշտպանությամբ է զբաղվում երկրում եւ անմիջականորեն դիտարկում է մարդկանց հանդեպ պետության տարբեր մարմինների ոտնձգությունները։ Եվ շատ հաճախ պաշտպանել է նաև իրենց, դատապարտել է այլ մարդկանց, ովքեր դեպուս իշխանության ներկայացուցիչներին են։ Այս մարդու աշխատանքի հետ կապված իսկապես բացասական որևէ բան չի կարող։ Այս խմբի հետ կապված կա անկախության երաշխիքների ցանկացած մի կառույցի կամ խմբի տեսանկյունից իրենց համար անընդունելություն կա, եթե այդ կանխվածությունը չկա իրենցից, ուրեմն նա թշնամի է կամ կատարում է այլ պատվեր։ Դա շատ վատ միտում է։ Կարևոր նկատառում եմ ուզում անել, իրականում այն ինչի մասին մենք խոսեցինք, շատ պարզ ձևակերպում ունի այսօր Հայաստանում կոնկրետ իշխանության գտնվող այս իշխանության կողմից հետևողականորեն փորձ է արվում երկրում իսպառ վերացնել մրցակցության, քաղաքական մրցակցության գաղափարը, որովհետև բոլոր այո եւ ամբողջովին տոտալ վերահսկողության տանել, ինչը բացառապես ունի մեկ նպատակ. սպանում ենք քաղաքական եւ քաղաքացիական մրցակցությունը, որպիսի մեր իշխանությունների կոմֆորտ իրենց հարմարավետության գոտուց ոչ մեկ իրենց ոչ մի բան չասի, այսինքն ընդդիմադիր զանգվածը թիրախավորվում է բոլոր հնարավոր ձևերով, լրատվամիջոցները թիրախավորվում են, իրավապաշտպանները թիրախավորվում են, առանձին գործիչներ քաղաքացիական հանրության մեջ, օրենսդիր գործադիր իշխանությունները ընդեղ արդեն ամբողջովին խառնված է իրար, ազգային ժողովը խայտառակ օրենսգրքեր է ընդունում, պատգամավորները խայտառակ ելույթներ են ընդունում, դատական իշխանության վրա մատ են թափ տալիս, գործադիրի ամբողջովին կցորդն են դարձել, որևէ անդեմություն չունի, ու դրանով հանդերձ ով որևէ տարբերվող, այսօր խոսքի կշիռը մեր հասարակության մեջ զրոյական մակարդակի այն չէ, մարդ, ով որևէ շահագրգռվածություն չունի, բայց այդ մարդ ունի մասնագիտական հմտություններ, այդ մարդ ունի փաստարկների վրա հիմնված դատողություններ անելու կարողություն եւ որևէ կառուցողական խոսք հանչեցնում,
մարդիկ հարցակվում են ուղղակի այդ մարդու վրա, հանրային ճնշմամբ, փորձում են այդ մարդուն հայտարարել, մարդու բերանը փակում են, կոպի ձևով եմ ասում, լրացնում են, հանուն ինչ որ վերացական հիմար գաղափարների, չգիտեմ, վայ մեր Սուրբ Վարչապետի եսիմ ինչ, այսինքն հենց մենք այս ֆրազային հանդիպում ենք մարդկանց։ Այ հենց հիմա, երբ որ մեր հաղորդում է եթերը հերարցակվում, վստահաբար տակը կհնչեն մեկնաբանություններ, անհասկանալի, հայոյախառն, ամեն օր մենք դա տեսնում ենք։ Հենց այդ է, իմ ասածը ինչ է, որ երբ որ քաղաքական մրցակցությունը բոլոր ոլորտներում այս երկրում սատկացվում է, կոպիտ բառ եմ ասում, բայց փաստորեն տենց է, հետևողականորեն է տարվում, դրանից հետո արդեն ցանկացած իշխանություն, երբ որ կարողացավ այդ իր հարցերը լուծել, անցնում է հասարակության մեջ։ Եթե սա ամեն ինչ շարունակվեց, գալույա մի օր, որ Հայաստանում թոշակից, աշխատավարձից, իր սոցիալական վիճակից բողոքող քաղաքացու հանդեպ վարվելու են նույն կերպ, ինչպես որ վարվել են քաղաքական ընդդիմադիրների, քաղաքական ընդդիմախոսների, այլ թեև ներկայացնող լրատվամիջոցների ու մնացածի նկատմամբ, այսինքն մենք այսօր մեզ նշնչել ենք, որ մենք առուցում ենք ժողովրդավարություն, բայց իրականում մենք ամենակարևոր կոմպոնենտները, ինչը որ ուժ է տալիս ժողովրդավարությանը, երկխոսությունը, քաղաքական մրցակցությունը, հանդուրժողականությունը, միմյանց սուբյեկտայնության ճանաչումը, իսկ պարզ վերանում է, իշխանությունն էլ որևէ քայլ չի ձեռնարկում, եւ որպեսզի մի բան էլ ասեմ, տպավորություն չստեղծվի, որ մենք օթից բռնած ինչ որ իշխանությանը մեղադրանքներ ենք վերագրում եւ քննադատում ենք, որ իրենք անհանդուրժող են, չէ, ցանկացած ռացիոնալ տրամաբանություն, հուշում ա, որ Կապչունի, Մոզամբիկում է կոնսոլիդացված ժողովրդավարության որևէ երկրում, ա Դանիայում, ա թե Միացյալ Նահանգներում, թե Հայաստանում, եթե որևէ իշխանություն իրեն հրճակում է որպես ժողովրդավար, այդ իշխանությունը բոլորից բազմապատիկ անգամ պարտավոր է լինել հանդուրժողական, լինել վարքի մոդել թելադրող եւ ըստ այդ վարքի մոդելի հասարակությանը կոնսոլիդացնող, այլ ոչ թե հակառակը։ Տիկին Հովանեսյան, այսպիսով ձեր խորհուրդը, հորդորը եւ միակ ճշմարիտ ուղին, որ մեզ կտանի փրկություն եւ ձեր սկպայի բռնությունից։ Արդեն 2 տարի է բարձրաձայնում եմ, որ հասարակությունը բաժանել սևերի եւ սպիտակների, յուրայինների եւ օտարների, անջրպետեր մտցնել տարբեր մասնագիտական խմբերի միջեւ, չհամագործակցել, ատելության քարոս տանել տարբեր հարթակներում, դա վնասակար երևույթ է եւ դրա հաջորդ քայլը լինելու է բռնության կոչերը եւ բռնության դիմելը։ Ցավոք սրտի կանխատեսումներս իրականանում են, որը շատ վատ է, որովհետև չկանխարգելվեցին ատելության այս ալիքները եւ որևէ կերպ հասարակությանը օրինակ չծառայեցին այն անձինք, որոնք գտնվում են երկրի բարձրագույն օղակներում, անընդհատ այնտեղից տեղած ատելության եւ փոխադարձ մեղադրանքի այսպիսի։ Եվ հիմա խոսում են էթիկայից եւ մեղադրում են մարդկանց էթիկայից։ Չէ, մարդիկ ամենևին մեղավոր չեն, նրանք անում են այն, ինչ իրենց վերևից թելադրում են։ Ցավոք սրտի, մեր հասարակության պատկերացումը դեռևս հիերարխիկ է, վերևում կանգնածների օրինակը շատ բարակի չէ բոլորի համար եւ նրանք պետք է լինեին այն օրինակը, այն բարձր նշաձողը, որին հասարակությունը պիտի ձգտեր հասնել։ Ցավոք սրտի, այդպիսի իրավիճակ չստացվեց եւ ես շատ վախենում եմ, որ այս բռնության տոտալ տիրույթում մենք կարող է նախընտրական շրջանում հասնենք նույնիսկ բավական ծավալուն բռնության ակտերի։ Դա շատ վտանգավոր երևույթ է եւ ես որպես իրավապաշտպան ուղղակի կոչ եմ անում հանրությանը չտրվել սադրանքների, լինել զգոն, լինել բարձր, առավել բարձր, քան այսօր մեր իշխանության։ Երբեք իշխանությունը ցավոք սրտի Հայաստանում արժանի չի եղել իր հասարակությանը, իր ժողովրդին եւ այսօր մենք պետք է ցույց տանք դա։ Մենք պիտի իրար սիրենք եւ բռնցվենք, որտեղ այլ տարբերակ չունենք, առավել եւս մեր մարտահրավերները ավելացել են։ Տիկին Ավետիսյան, խոսեցիք, որ լրագրողները պիտի էթիկա պահեն, ինչու՞ ժուրնալիստների ժուրնալիստիկայի ֆակուլտետը Երևանի պետական համալսարանի, որտեղ ուսանել է նաև Նիկոլ Փաշինյանը, չի ավարտել, եկեք արցանագրենք, որ հորդորում վարչապետին պահել այդ էթիկան եւ վատ բառեր չօգտագործել ազգային ժողովի բարձր ամբիոնից, անկախ նրանից, թե ում է ուղված դա։ Այստեղ պետք է արձանագրենք, որ ժուրնալիստիկայի ֆակուլտետը չի կարող վարչապետին դա ասել, բայց հորդորել բարեկամաբար, որտեղ որտես այդ ֆակուլտետի շրջանավարտ։ Մենք կրթում ենք եւ այն մարդիկ, ովքեր ունեն լրագրողական կրթություն, իրենք հաստատապես հետևում են լրագրողական էթիկային, դա վստահ կարող եմ ասել, որովհետև դաշտը դիտարկելուց մենք նաև դա ենք նկատում եւ ուզում եմ արձանագրել, որ անկախ նրանից, ով որտեղ կավարտի, դա նաև ներքին դաստիարակության խնդիր է, ֆորմալ, ոչ ֆորմալ եւ ինֆորմալ միջավայրում ձևավորված բնույթ է, որը
կրթության տեսանկյունից պետք է կարևորել, իսկ հասարակությանը հանդուր ժողականության կոչեր հնչեցնող իշխանությունը իրապես պետք է գա նրան, որ վերջ դրվի, փակվի այս պատմության էջը, որովհետև մի քանի տարի այս իրավիճակում հասարակությանը բևեռացված պահելը և ճգնաժամային իրավիճակի բերելը նշանակում է, որ ուղղակի հաղորդակցություն տեղի չի ունեցել և կոնֆլիկտները, որոնք առաջանում են, դրանք ևս հաղորդակցության բացակայության արդյունքում են։ Դրա համար ես կոչ եմ անում, որ բոլորս մեր տեղում լինենք, մասնագիտական մեր որակներով փորձենք փոխել որոշակի բաներ և նաև լավ օրինակով վարակիչ դառնանք և ոչ թե վատ օրինակը դարձնենք օրինակելի։ Շնորհակալ եմ, պարոն Սարյան, մեր եթերաժամը կարճ է, քիչ ժամանակ ունենք, դուք վերջին շրջանում ղեկավարում եք ազգային ժողովի հասարակայնության հետ կապերը և ձեր հորդորը գործընկերներին, գուցե մի խորհուրդակ օգնեք, որպեսզի ազգային ժողովում լավ մթնոլորտ ձևավորվի լրագրողների հետ աշխատանքում։ Իմ միակ և բացառիկ հորդորն է լինել հնարավորինս պրոֆեսիոնալ, գիտակցել, որ ազգային ժողովը օրենսդիր մարմինը, օրենսդիր մարմնում հավաքված են ներկայացուցչականությունը ապահովող մարդիկ, պատգամավորները, հետևաբար այնտեղ մամուլի հետ աշխատողների պատասխանատվությունը շատ ավելի մեծ է և մամուլի պահանջարկը կոնկրետ պետական այդ մարմնի նկատմամբ։ Եվ ասենք, որ շատ դասլինելը իրենց գործին ավելի է օգնելու, եթե իրենց նպատակները ազնիվ և անկեղծ են։ Եթե գիտեք ինչ, ցանկացած մարդ, որ իր պրոֆեսիոնալության վրա չի կասկածում և ինքը գիտի իր խոսքի կշիռ ու պատրաստը գիտակցել, թե իր ասածը ինչի է հանգեցնելու, այդ մարդը երբեք խոսքի խնդիր, արտահայտվելու ու լրագրողի հետ շփվելու խնդիր չի ունենա, թեկուզ այդ լրագրողը 10 ժամ այդ մարդուց հարցապնդումներ անի և այլն։ Կոնկրետ ազգային ժողովի պարագայում այնտեղ բնականաբար ով որ պատասխանատու է մամուլի համար, բոլոր պատգամավորների վարքագծին ազնիվ լինենք, ի պաշտոնե չի կարող հսկողություն սահմանել, բայց կոնկրետ են մարդիկ, ովքեր օրենսդիր մարմնի ներկայացուցիչներն են, իրանք մյուսներից, գործադիր իրենց կոլեգաներից եւ այլն, էլ ավելի են պարտավորված լինելու բաց, այսինքն ազգային ժողովի պատգամավորը, ես չգիտեմ ինչ լուծում պետք է առաջարկել այդ մարդը, եթե տեսակով այդպեսին չի, ինչ ուզում է, սարա ինքը մնալու այդպես, այսինքն եթե ինքն նայում է խոսափողի վրայի լոգոին եւ ասում է դուրա շրխկացնում լրագրողի վրա կամ հետո դրա պատճառով լրագրողի հավատարմագրումն են դադարեցնում, աբսուրդ, ազգային ժողովից ինչ հատ է լրագրողը ոչ ցանկալի հարցեր ա տվել եւ առանց որևէ իրավական հիմնավորման, սա արդեն դառնում է վստահություն, որ մենք տենց ենք անում, որտեղ այդպես լավ ա։ Շնորհակալ եմ, հորդորենք, որ լրագրողների չվախենան եւ ասենք, որ լրագրողները սիրում են պրոֆեսիոնալ մարդկանց, պաշտոնյաների, ցանկացած ոլորտի պրոֆեսիոնալ մարդկանց, որոնց հետ զրույցը միշտ էլ հաճելի է և օգտակար և նախկինում էլ միշտ ցույց են տվել, որ այն պատգամավորները կամ պետական պաշտոնյաները, ովքեր իսկապես գրագետ են և նվիրված հայրենիքին, վստահաբար լրագրողական հանրության կողմից դրական վերաբերմունք են արժանացել այդ մարդիկ։ Եվ այսպես, բարեկամներ, այսօր խոսեցինք իշխանությունների և ԶԼՄ-ների փոխհարաբերությունների մասին։ Իմ հյուրերն էին Զարա Հովանիսյանը, իրավապաշտպան, Կնյաս Սարոյանը, ազգային ժողովի հասարակայնության հետ կապերի վարչության նախկին պետ և Աստղիկ Ավետիսյանը, Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի դոցենտ, բանասիրական գիտությունների թեկնածու։ Շնորհակալ եմ կարևոր զրույցի համար, բարեկամներ, մնացեք խաղաղությամբ և եղեք միաբան։ Կհանդիպենք։